Բարելույս սիրելի ազգակիցներ, վարդանանք զրուցահանդեսը ողջունում է ձեզ։ Սիրելիներ, այսօր շարունակելու ենք մեր զրույցը Համլետ Մարտիրոսյանի հետ։ Հիմա շարունակենք զրույցը երկու խոսքով, սիրելի Համլետ։ Նախորդ երկու հաղորդումները խիստ ամփոփ ռեզյում են, և մենք դադար առանք, երբ ուզում ենք անցնել թոգարմայի հարցին, հա, այսինքն թորգոմի տան և այլն, և շարունակենք այդ տեղից։ Բարի, բարև ձեզ։ Նույն եթե հիշում եք, նախորդ երկու հաղորդումներում մենք անդրադարձանք խորենացու այն վկայությանը, որ Արամը բնակեցրեց 1/4 հայքերը, որոնք անմարդաբնակ էին, և նրա, այսպես ասած, նրա ցեղից մշակ անունով մեկ այնտեղ կառուցեց Մաժակ քաղաքը։ Մենք տեսանք նաև, որ այդ տվյալները բացարձակ նույնությամբ կրկնվում են այսպես կոչված Անիտայի արձանագրության մեջ, որը վերաբերվում է այդ նույն ժամանակաշրջանին, գործող անձիկ նույնն են, դեպքերը նույնն են, և մենք համոզվեցինք, որ խորենացու բերած տվյալները հավաստի են և պատասխանում են մեր պատմության մի քանի կարևոր կնճռոտ հարցերի։ Իհարկե, այստեղ ամենակարևորը, ես նորից եմ ուզում շեշտել, դա խորենացու պատմության հավաստիությունն է։ Եվ մեր երկու հաղորդումներից հետո մենք կանգ առանք այնտեղ, որ այն տարածքները, որ վերաբնակեցնում է Արամը, այդ տարածքների մի մասը, իսկ ավելի կոնկրետ դա Մելիտինե Տիվրիկ շրջանն է, Եփրատի աջ, Եփրատից աջ ընկած այդ տարածքները, որը սեմական, ուրեմն գաղթոջախներից մնացած արձանագրություններում և ապա քիչ անց նաև խեթական արձանագրություններում հիշատակվում է Թեք Արամա անվան անունով։ Երկրորդը այս կապակցությամբ վերաբերվում է Թիլ Գարիմու տեղանվանը, որ հիշատակվում է դրանից մոտավորապես 1000 տարի անց ասորեստանյան թագավոր Սարգոն II-ի արձանագրություններում, և վերջապես երրորդը, որ մեր մատենագիրները Հայաստանը անվանում են Տուն Թորգոմայ, Թորգոմի տուն, ելնելով հին կտակարանի այն հաղորդումից, որ նման հայկը հանդիսանում է Թորգոմի որդին, և Հայաստանը այդ պատճառով անվանվում է Թորգոմի տուն, այսինքն Թորգոմի զարմի երկիր։ Հին կտակարանը վկայություն որտեղ ունի, որ հայկը Թորգոմի որդին է։ Չէ, հին կտականից Թորգոմի անունն է վկայված, և մեր մատենագիրները խորենացին կապում է այո Թորգոմի հետ։ Ինչն է այստեղ կարևորը? Այստեղ կարևորը այն է, որ ժամանակակից պատմագիտությունը, այդ թվում նաև մեր հայ պատմաբանները, այս երեք անվանումները կապում են իրար հետ։ Այս երեք անվանումները, որոնք թեպետ լրիվ տարբեր ժամանակներում են վկայված, իրարից առնվազն կես հազարամյակ ընդմիջումով, դրանք կապվում են իրար հետ և նպատակ ունեն ապացուցել, հիմնավորել, այսպես ասած, թե իբր Հայաստանի հայացումը տեղի է ունեցել հենց այդ տարածքից, Եփրատից աջ ընկած, այսինքն բուն մեծ հայքից դուրս ընկած մի տարածքում, որտեղ հայերը եկել են Բալկաններից, ու տարբեր տեսակետների համաձայն 12-րդ դարից սկսած, 12-րդ դարից և որոշ հեղինակների պնդմամբ ասենք 7-8-րդ դարերում։ Սակայն մեր հետազոտությունները ցույց են տալիս, որ նախ այդ երեք տեղանունները նույնացնելը դա բացարձակ սխալ է։ Նույնիսկ եթե հաշվի չառնենք, որ այդ տեղանունները հիշատակվում են, ինչպես ասացի, մոտ կես հազարամյակ մեկը մյուսից
ընդմիջումով։ Հիմա փորձենք անդրադառնալ այդ երեք տեղանուններին առանձին-առանձին։ Ինչպես նշեցի առաջինը, ըստ ժամանակագրության հիշատակվում է թե գարամա տեղանունը, այդ Մելիտինե Դիվրիի կայտ շրջանում։ Առաջին հիշատակումները վերաբերվում են 19-րդ, 18-րդ դարերին, այսինքն սկսվում է այդ ժամանակից, որը հենց համընկնում է Արամի թագավորության ժամանակին։ Բուն այդ տեղանունը, տեղանվան մեջ առկա Արամ, Արամա բառը, Արամ բառը ինքնին արդեն հուշում է, որ միգուցե իսկապես այստեղ առկա է Արամ, մեր հայոց Արամի անունը, Արամ արքայի անունը։ Դրա տեղիքը տալիս է նախ, ինչպես նշեցի, ժամանակը, որ առաջին հիշատակումները սկսում են հենց այդ ժամանակ, և երկրորդ այդ անվան առկայությունը։ Երբ որ այդ տեսանկյունից նայում ենք թե գարամա տեղանվան, ապա տեսնում ենք, որ առաջի մասը թեգը, երբ որ առաստացնում ենք թեգ արամա, թեգը դա շումերական թեգա բառն է, որը ակադերեն հնչում է տեղ, թեղ, թեխու, և միանգամայն նույնացնելի է թե հնչյունական առումով, թե իմաստային առումով հայերեն տեղ, վայր, բառին, որի նախնական իմաստը ի դեպ նշանակում է նստելատեղ, նստելու տեղ, նստելու վայր, հանգստանալու վայր։ Ուրեմն, իսկ բուն նշանակությունը, որը մեկնաբանը թարգմանիչները վերագրում են այդ տեգա բառին շումերական, դա մատույց, կողք, մոտ, կարում է այդ իմաստներ, այսինքն տեղ իմաստով, բայց շատ մոտ, մոտիկ, մատույցում։ Ուրեմն, հնչել է այսպես, որ տեգ, արամա, երկիր, հիմա եթե մենք տեգը ներկայացնենք որպես մատույց, մոտակա և այլ այդ իմաստներով, ապա մենք կունենանք մոտավոր այսպիսի մի անվանում այդ երկրի համար, որ Արամի մատույցի երկիր, Արամի մերձակա երկիր, հա, Արամի երկրին մերձակա տարածք, Արամի երկրին մերձակա։ Եվ մյուս կողմից մենք հիշում ենք, որ խորենացին ասում է, որ Արամը բուն Հայաստանը նշում է Եփրատի ձախ, բուն մեծ հայքը, և Արամը անցնում է աջ ափը, այնտեղ վերաբնակեցնելու, այդ տարածքները վերաբնակեցնելու։ Հետևաբար, ուրեմն թե գարման, դա իսկապես սահմանակից է, մերձակա է բուն Հայաստանին, այսինքն նրանց բաժանում է միայն Եփրատ գետը։ Այս պարագայում ասենք բացատրություն ինչպես կարող ենք տալ, թե ինչու պետք է այդպես կոչվեր։ Ինչու պետք է նա դրվածներ այդտեղ։ Եվ ինչու պիտի դրված լիներ այդտեղ, և ինչու պիտի կոչվեր այդպես։ Եթե հիշում ենք, եթե հիշում եք, ուրեմն Արամը պետք է բնակեցներ, նա ոչ միայն իր զորական ուժի հետ էր գնում, այլ նաև իր հետ տանում էր այդ վերաբնակիչներին։ Եվ եթե հիշենք այն տարածքը, որտեղ նա պիտի բնակեցներ, 1/4 հայքերը, դա մոտավորապես ասենք նույն տարածքն է, համեմատելի է այսօրվա Հայաստանի Հանրապետության տարածքին։ Այսինքն տասնյակ հազարավոր վերաբնակիչներ նա պիտի տաներ այն ժամանակների համեմատ, եթե նայենք։ Հետևաբար այդ վերաբնակիչներին, երբ որ նա պիտի հասցներ Եփրատի աջ ափը, նա պետք է ապահովեր պարենով, անվտանգությամբ և այլ և այլ, այսինքն նրան պետք էր աջ ափում սկզնապես զորական ուժով ստեղծեր մի պլազդարմ ստեղծեր, որպեսզի ապահովեր նախ նրանց անվտանգ ոտքի տեղ ստեղծեր, այո, որպեսզի այդ գաղթականները, այդ վերաբնակիչները անցնեին Եփրատի աջ ափը, և այնտեղ ապահովության սպասեին, մինչև իրենց բաշխումը և այլ և այլն սնունդը և մնացած մյուս հարցերը։ Եվ դա պիտի տևեր երևի մի քանի ամիս կամ տարի, երկու տարի ահագին երկար ժամանակ, որպեսզի այդ ամբողջ վերաբնակիչները հավաքվեին, բաժանվեին և այլ և այլ։ Եվ այդ հարցերի համար իսկապես այդ տարածքը պետք էր Արամին։ Եվ այդ ժամանակից, այն ժամանակ, երբ որ Արամը այդտեղ էր, այդ տարածքը կարող էր կոչվել արդեն գրաված էր Արամի կողմից, զորքի և վերաբնակիչների հետ միասին,
Կարող է կոչվել իսկապես Արամի երկրի մերձակա։ Ոչ պաստորեն տեղ բառը, եթե վերցնում ենք իրան նախնական իմաստով, պաստորեն Արամին նստելավայր որպես։ Որտեղ ասի, որ տեղը ասենք ուներ իր նախնական նստելավայր իմաստ։ Եթե այս առումով տեղ Արաման, ասենք միգուցե չի բացառվում մի այլ մեկնաբանություն, որը շատ չի տարբերվում այս մեկնաբանությունից։ Բայց այստեղ կարևոր այն է, որ այս անունը տարբերակվում է, խիստ տարբերակվում է հաջորդ տեղանունից, որը սուգաբանողները, այս սուգաբանողները Արամը չեն ընդունում այսինքն այդ բառի մեջ։ Ոչ, ինչպես ասում սուգաբանում Տեր Արաման։ Դա չի սուգաբանվում։ Ասում են թե չի սուգաբանվում։ Այո, դա վերցնում են որպես այսպես խաղապարված տեղանուն, նույն ասում են ինչպես ասեցի Թիլ Գարիմուի հետ և Թորգոմա հետ։ Այդ երեք անունները նույնացվում են որպես տեղանուն, որ այդպես հնչել է, պարզապես որպես տեղանուն, եւ իմաստի առումով ոչ մի մեկնաբանություն, ոչ մի բան։ Ինչ ձևն է։ Ես միշտ ասել եմ, եթե հին աշխարհ ուսումնասիրող հայերեն չգիտի, այո, նա իրավունքն հին աշխարհ ուսումնասիրությամբ զբաղվել, դա ի գիտություն բոլոր այն այսպես կոչված եվրոպացի եւ ամերիկացի, չգիտեմ, պատմաբան կոչվածներին, որոնք հավակնում են հնագույն աշխարհի մասնագետներ լինել, բայց չգիտեն հայերեն։ Կարի մանալու դեպքում էլ առնվազն չի մանալու ենք տարիս այդ դեպքերում, տգեղ է շատ և էդի էդի չի ամեն դեպքում, հետո։ Եվ երկրորդ իմա ասենք, եթե կարճ մենք կանգնենք կանգ առանք այսպես այդ թե գարամա տեղանվան վրա, հիմա անցնենք ասենք Թիլ Գարիմու տեղանվանը։ Այս Թիլ Գարիմուն ունի դու Գարիմու, դա հին բաբելական ակադական ձևն է, դու Գարիմու կամ Թիլ Գարիմու, դու և թիլը համարժեք նույն վանկին տարբեր ընթերցումներն են։ Եվ այստեղ շատ հետաքրքիր մի այսպիսի պատկեր է բացվում մեր առաջ, ուրեմն երբ որ այդ սեպախումբը մենք ընթերցում ենք թիլ, դա նշանակում է բլուր, երբ որ ընթերցում ենք դու, դա նշանակում է աստվածների բնակավայր։ Այս պատկերացումները իրայից այնքան էլ հեռու չեն, այս երկու ընթերցումները, աստվածների բնակավայր և բլուր, որովհետև հայտնի է, որ հնում աստվածները բնակեցվում էին լեռների գագաթներին, լեռների վրա, եւ եթե վերցնենք ասենք միջագետյան պատկերացում, ասենք բլուր լեռ, դա մեծ տարբերակում պիտի չլիներ։ Եվ երկրորդ մասը, դա ուրեմն ակադական Գարիմու, Գարինու այդ բառն է, որը շումերերենում հնչել է Գարին, Գարիմ, Գարին, Կարին, եւ նշանակել է լճակ, ճահճոտ տեղ, այսինքն ջրով ողողված տեղ։ Երբ որ այս Կարին, ճահիճ, ջրով ողողված լճակ բառի կողքը դնում ենք այդ Թիլ Գարիմուի դու ընթերցում, այսինքն աստվածների բնակավայր, ապա այդ տեղանունը, երկրանունը այսպես կոչված, ստացվում է աստվածների բնակության վայր Կարին։ Եվ հիմա մենք անդրադառնում ենք հայկական միջավայրին և հիշում Կարին տեղանունը, գավառի, Կարին գավառի անունը, որ ինչպես շիրակացին են նշում, դա բարձր հայքն է, և շիրակացին նշելով բարձր հայքն, ասում են, որ հաճախ այդ բարձր հայքի ամենահաճախ գործածվող անունը դա Կարինն է, դա որը լրիվ հնչյունական առումով լրիվ համահնչյուն է շումերական սեպագրերով արտահայտված Կարին բառի։ Եվ մյուս կողմից, մենք գիտենք, որ Կարինը նաև հենց այն իր կլիմայական աշխարհագրական վիճակով համապատասխանում է նաև շումերական Կարին բառի իմաստներին, այսինքն այնտեղ ջրով ողողված, և պատահական չէ, որ մատենագիրները մեր այդ վայրը անվանում են Շամբ Կարնոյ։ Շամբուտ է, որը Շամբուտ է, որտեղ, այո, ճահճոտ ջրածածկ տեղեր են, և այժմ այնտեղ մոտ 140 կիլոմետր տարածք այդ շամբուտներ են և ճահճուտ վայրեր են, իսկ երկրաբանական տվյալներն ասում են, որ ոչ շատ հեռու ժամանակներում այդ տարածքը եղել է լճակի հատակ։ Դա մեկ, և երկրորդը, հիմա անդրադառնանք այդ դու աստվածների բնակավայր վանկին, որը կրում է աստվածների բնակավայր իմաստը։
Եթե մենք նայենք քարտեզին, մենք տեսնում ենք, որ այդ Կարին աշխարհը դա Արաքսի եւ Եփրատի ակունքների միջև է ընկած։ Այսինքն, ըստ հինգատակարանի տվյալների, դա դրախտի մասն է կամ հենց դրախտն է։ Ավելի ճիշտ, դա դրախտի մի մասն է, եւ իսկապես դա կարող էր կրել հենց աստվածների բնակավայր անվանումը։ Այսինքն, այստեղ այս ուրեմն Սարգոն երկրորդի հիշատակած Թիլգարիմուն իր իմաստային առումով լրիվ տարբեր է թե Գարամայի, նրանց մեջ ոչ մի ընդհանրություն չկա, դա վայրերը տարբեր են, երկերն են տարբերվում, որովհետև ասենք այն շումերական Կարինը, որ նշանակում է ճահիճ լճակ, եւ հայերենը շամփ կարնո, երբ որ մենք հայրենակության մեջ ենք, շումերական չասենք, այստեղ միշտ կարող է շփոթություն առաջանալ, այսինքն այսպես կոչված շումերերեն, որովհետև շատ մեծ խնդիր է, դեռ չգիտենք այնտեղ շումերերեն ասած, դա մենք դա հետո, այո, այո, հետագայում մեր Արմեն Դավթյանի հետ կփարզենք, բայց այս խնդիրը միշտ որ ասում եք շումերական, ես չեմ ցանկանա, որ մեր հոսթայտողների մոտ սխալ տպավորություն ստացի, որ շումերները դրել են Կարինո անունը այնտեղ։ Չէ, բարձր, դա իհարկե հիմա ես դա ասում եմ շումերերեն, որպեսզի որպես ոչ թե ասենք ինչ որ էթնիկ մի բան, այլ որ սեպագիր երրորդ հազարամյակի լեզուն։ Այսինքն ըստ շումերագետների այսօր, այսպես ասենք։ Չէ, երրորդ հազարամյակի ուրեմն սեպագիր լեզվում Կարին նշանակում է ճահիճ լճակ։ Եվ այսօր, բայց շումերերեն հնչողությունը ոչ ոք չգիտի, ինչպես է հնչել։ Այսինքն սա տարադարձությունն է, ինչ որ անում են, չէ՞։ Հայտնի է ակադերենը, հնչողությունը, հայտնի չէ շումերերենը, դա ենթադրում են։ Հիմա եթե այնտեղ բացահայտ հայկական բառեր են, նրանք ասում են, որ այս շումերագետ կոչվածները, որ չի ստուգաբանվում, այդպիսի բառ գոյություն չունի ոչ մի լեզվում, մի բան, որ սուտ է, ստախոսություն է պաստորեն, կամ իրենք չգիտեն, չեմ կարծում, որ այդքան բութ են։ Հիմա, ուրեմն, երբ ասում ենք շումերերեն, դեռ հարց է, թե ինչ լեզվի մասին ենք խոսում։ Ես դրա համար եմ ասում, որ պաշտպան շումերական Կարին, սա ուրիշ տպավորություն կարող է առաջացնել, որ այդ բարձր հայքում մի շումերներ եկել անուն են դրել, որ իրենք էլ հայտնի չի ովքեր են։ Դրա համար ինչ-որ զգույշ լինենք այս արտարիչների միջի, այլ ասած կներես Համլո ջան, ես քեզ չէ անդադ նեղացնում եմ քողքից, ոչինչ, ոչինչ, դու բնավորությունն եք մեկ, այլանդակ բնավորություն, ոչինչ, թող բոլոր նեղացնողները ձևին նեղացնեն իհարկե։ Հիմա ինչ վերաբերում է Թիլգարիմուին, ունես ստուգաբանությունը, նման մոտեցումը, մեզ իսկապես արդեն հիմք է տալիս ասելու, որ դրանք տարբեր տեղանուններ են, տարբեր տարածքներ են, և ոչ մի հիմք չունենք մենք թոգարման, թե գարման, թե գարաման և Թիլգարիմուն նույնացնել։ Հիմա երրորդը բանն է, թորգոման, թորգոման էլ իհարկե հին կտակարանի ասենք հնագույն տարբերակները գրառման, քանի որ բաղաձայն են, մենք թոգարման կարող ենք հնչեցնել, եւ թեգարմա եւ թոգարմա եւ թուգարմա, թեգեարմա եւ այլն տարբեր թոգարամա, այո, տարբեր տարբերակներով, բայց ինչու ենք հնչեցնում թորգոմա այդ ընդունված տարբերակը, որովհետեւ ինչպես կորենացին է նշում, ինչպես կորենացին է բերում, հայկը սերում է թորգոմա։ Իհարկե այստեղ մի փոքր շեղում, եթե թույլ տաս, ես մի փոքր շեղում, որտեղ այստեղ ևս մենք ինչպես անցած հաղորդման էլ մի փոքր անդրադարձանք, որ հնում ազգերը իրենց անվանադիր նահապետին ծակեցնում էին իրենց լիցարանի գերագույն աստծուց, տվյալ պարագայում հայ աստծուց, որից ծնվեց հայկը, այո։ Եվ այս պարագայում իհարկե ես ասենք որոշ մտքեր կան, որ այս երյակը նախ ջրհեղեղից հետո, հաբետ, Սեմքամ հաբետ, Սեմքամը, այդ երյակը դրանք դիցական են և հաջորդները նույնպես, այսինքն դա դիցաբանական, ուրեմն հինգերորդը հայկն է Նոյից հետո, այսինքն աստվածների հինգ սերունդ, որը մենք տեսնում ենք նաև հին աշխարհի այդ աստվածների սերունդների մեջ, ասենք որ կոնկրետ դասական հունական տարբերակը, նաև շումերական, նաև հուրիական, հնդկական և այլն, այդ տարբեր սերունդները 4-5-6 երբեմն սերունդներ են, իմ կարծիքով դա այդ սերունդներն են, և թորգոմը այստեղ հանդես է գալիս որպես,
5 տակարանում հանդես է գալիս որպես պատմական անձնավորություն, թորգոմը, բայց իրականում ես կարծում եմ, որ դա պիտի լինի դիցականը, այո, Աստված։ Սա այդ արդքիր է, բայց եվ, հա, մի բան, որովհետև ինձ միշտ այդ արդ չեմ կարողացել պատասխանը գտնել, Սեմ Քամփ Հաբիթի պատմությունը, որ կա 5 տակարանում, այսինքն թորային փաստորեն, հա, դա չկա շումերական պատմության մեջ երևի, որը շատ ավելի հին է, մենք գիտենք, որ 5 տակարանը գրեցին ղևտացիները, ընդհանրապես 6-րդ տարի պատմություն է, այդ ամբողջ հեքիաթը, հետ 6-րդ դարի, այնտեղ հեքիաթը Մովսես եւ այլն, չգիտեմ, ես բոլորը գիտենք, որ հեքիաթ է պարզապես, որ այս հնագույն աշխարհի պատմության կողոպտված տարբերակն է պաստորը, ինչ որ կա այնտեղ, այսինքն հնագույն աշխարհից վերցված տվյալներն են պատմական, որ Բաբելոնում գրեցին ղևտացիները, բայց չգիտես ինչու ներկայացրին անպայման իրենց մոտեցմամբ, ոչ այնպես, ինչպես կա, իրական փաստերը շատ են բնականաբար 5 տակարանում, բայց եւ նաեւ շատ բան աղավաղված է եւ այսպես կոչված հրեականացված, որ պիտի զտվի մակրվի, բայց հարցը հետեւյալն է, Սեմ Քամփ Հաբիթ, լավ, չկա դա ութնապիշտումի պարագային շումերական, որը պետք է ակադական էս պարագային, բայց որը պետք է որ լիներ, եթե կար, եթե գոյություն ուներ, այդ բավար չկան այդ երեք որդիները, ես մի կողմից մտածում եմ, որ այդ Սեմ Քամփ Հաբիթը հրեաները մոգոնեցին, որպեսզի ինչ-որ Սեմի պոչից բռնած գնան իբրտեղ հասնեն մինչև դրախտ, որտեղ ընդհանրապես 11-րդ տարի, 10-րդ տարի ազգին է ասչեղացը, ուզում են իրենց հարճակել, չգիտեմ, աստծո պորտը, այդ ավանտյուրաները կարող էին անել, չեմ կասկածում դրան, բայց նախ մեկ ինչու ենք այդ ավանտյուրայի մեջ մտել, եւ եթե ոչ, ապա այդ պարագային հետեւաբար թերևս իրենց հայտ, իրենց սովորել են կամ լսել են ինչ որ դիցական մի պատմություն, այ ինչպես ասենք քնդիկների եւ առնի մոտ, եւ սրանից բերել հարմարեցրել են այդ Սեմ Քամփ Հաբիթի անձնավորված ձևը, ամենայնիպես իրենց հարցը լուծելու համար, բայց այլ կերպ իրենք խառուխտ են, չեն կարող իրենց հարցը լուծել, չէ՞, ինչ հերավերում է ոտ բանին, 5 տակարանի գրառման կամ այդ դեպքերին, որտեղից ինչ, որտեղից վերցրին, դա այդ փաստը հենց 5 տակարանում գրած է, որ 7-րդ դարի վերջերին, Երուսաղեմում քուրմը իբր պատահաբար գտնում է Մովսեսի գիրք, իբր գտնում է եւ պատահաբար գրկնում է, երբ որ թագավոր ուղարկում է իր դպիրին, որպեսզի գնա Քրմից ստանա, դա երկրորդ թագավորած գրքում է, կարող ենք բացել կարդալ, գնա ստանա արծաթը, որ ժողովուրդը հավաքել է բանը տաճարը վերանորոգելու համար, այդտեղ քուրմը դպիրին ասում է, թե բա ես մի 5 գիրք եմ գտել, եւ տալիս է դպիրին, դպիրը բերում է թագավորին եւ պարզում է, որ դա հենց իրենց այդպես ասած Տորան է կամ Մովսեսի հնգամացյանն է եւ այլն, նա ինչ է ստացվում, որ ասենք մոտ 500 տարի ոչ ոք չգիտեր, որ իրենց տաճարում է իրենց սուրբ գիրքը եւ հանկարծ 7-րդ դարի վերջում պատահաբար գտնվում է, դե լավագի զրռում է, որ այո, եւ դա այնքան բացահայտ է եղել, որ իրանք չեն կարողացել դա չնշել հենց 5 տակարանում, որտեղ իրենք վերցրել են ուրիշ աղբյուրից, նա բնական հայտի է, որտեղից են վերցրել, հիմա ինչ վերաբերում է այդ երյակին, մենք տեսնում ենք, որ հին աշխարհում առաջավոր Ասիան, եթե վերցնում ենք առաջավոր Ասիան, որը գտնվում էր մի էթնո մշակութային հոգևոր մի դաշտի մեջ, մի ասպարեզ էր դա, բոլոր դիցարանները, բոլոր սերունդները, դրանք երորդություններ էին, նույնիսկ նրանք, ովքեր այստեղից գնացին, ասենք հնդարիացինները, իրանցինները, հույները, տեսնենք, որ այդ դիցարաններում երորդություններ են աստվածների, ասենք Հունաստանում մենք գիտենք, որ ասենք երրորդ սերնդի աստվածները Զևսը, այ բանը, Հադեսը եւ Պոսեյդոնը, հին շումերականում գիտենք Անուն, Ենկի Հայան եւ Ենլիլը, հինդուիզմի մեջ գիտենք ասենք Բրահման, Շիվան, Վիշնուն, եվ մյուս կողմից գիտենք մեր եւ էլի մեր շրջակայքի մեջ գտնվող մեզ ցեղակից հոգևոր մշակութային եւ այլ ասպարեզներում հեքիաթները, ազգային հեքիաթները, որտեղ էլի գործում են այդ երորդությունը, իդեմս թագավորի երեք որդիններ,
Երկնքից ընդդեմ 3 խնձորից ակնհայտ 3 օրգանիզմ։ Եվ դրա հիմքը դիցականն է։ Դիցարանի գերագույնն ու նաև մեր վանի թակավորությունը, որ այդ նույն երրորդությունն է Հալդիշիվինի Թեշևան։ Եվ դա հիմքում դրված է հենց այդ երրորդությունը։ Եվ երբ որ մենք տեսնում ենք, որ իսկապես ըստ հինգը տակարանի ազգացնությունները սկսում են այդ երեքից, իսկ ինչու ազգացնություն, այս է խնդիրը։ Այո, դա ուրեմն դրանք պիտի լինեն աստվածներ, այդ մի քանի զուգահեռներ, այդ համադրությունները, որ մենք բերում ենք, տեսնում ենք, որ դրանք իսկապես որ պետք է լինեն աստվածներ, լիցանուններ են դրանք։ Եվ օրինակ հետաքրքիր է, որ ասենք մենք շարունակում ենք մեր, ասենք թորգոմ, Հայկ թորգոմ այդ ճյուղը հանգեցնում են Հապետին, որը Յապետն է, հունական լիցաբանության մեջ, դիտաններից մեկը։ Եվ ընդ էլ մենք տեսնում ենք, որ այն շղթան, որով գալիս է Հապետի, Յապետի, հունական Յապետի, կամ ինչպես հեթանոսական խորենացին է նշում Յապետոս թեմ, մենք ընդեղ ենք տեսնում, որ առաջի վանկը Յա, Այ, այդ վանկը, և Պետ բառը, այսինքն նույն բանն է, նույն իմաստն է փաստորեն կրում, ինչ որ մենք տեսանք Արամի պարագայում Անիտայի արձանագրության մեջ, որտեղ Արամը էլի հանդես է գալիս որպես հայերի պետ, այսինքն հայերի նահապետ առաջնորդ։ Եվ այդ զուգահեռները, որ կա հինգը տակարանում և հունական դիցաբանության մեջ, դա միարժեքորեն ցույց է տալիս, որ դա իսկապես դրանք աստվածներ էին, այդ Յապետը, հինգը տակարանի և հունական դիցաբանության, դրանք արդեն բան են, լիցանուններ են։ Ընդ որում Յապետը հունական դիցաբանության մեջ տիտան է, հետևաբար այստեղ էլ պիտք է, այսինքն երկրորդ սերնդի աստված, հետևաբար նայել է, Հաբետն էլ է։ Դա աստու որդի է, այսպես ասենք, հա, Ռոտովոլը։ Այո, Ուրանոս Գեայի որդին է, այստեղ էլ Յապետը հանդես է գալիս որպես Նոյի որդ, այսինքն էլի որպես երկրորդ սերունդ, էլի որպես երկրորդ սերունդ է հանդես գալիս։ Այն որում հունական դիցաբանության մեջ Յապետի որդինները Պրոմեթևսն է, որը նույն իր մշակույթային, որպես մշակույթային հերոս է հանդես գալիս, ինչպես հայ աստվածը, շումերական աղբյուրներից հայտնի, որ մարդկանց սովորեցնում է գիտություններ, հող մշակել, կրակն է տալիս և այլ և այլ, այսինքն այն գործառություններն է կատարում, ինչ որ հայան կամ նրա ուղեկից Օաննեսը շումերական աղբյուրներում։ Ատլանտը, որը էլի հանդես է գալիս որպես արարիչ աստված, որը պահում է լեռը, դա արարիչ աստու ֆունկցիան է, կենացարի ֆունկցիան է։ Եվ Ատլանտը, ի դեպ այդ ատլ, ալտ բանը, նույն անմիջական կապվում է վանի թագավորության Հալդի, որը Ալդի տարբերակը ունի, ասենք մի արձանագրության մեջ Հալդի, մյուսում Ալդի։ Այսինքն այդ բոլորի կացան, այդ բոլորի կացան դա հայկական լեռնաշխարում եղած դիցաբանությունն է, որը տարածվելով Հունաստան, Հնդկաստան, ինչներով Իրան, ավելի ճիշտ գնալով նաև Շումեր, ինչներով նաև Շումեր, նախ Շումեր, հետո Եգիպտոս, ինչներով որտեղ նույն բաները մենք տեսնում ենք Եգիպտոսում, իսկ ավելի այս ամբողջ տարածքում փաստորեն լինելով, ինչպես ասիր մեր հոգևոր մշակութային մի ամբողջության տարածք, սա այս հինգը տակարանի պարագային ընդդեմից ուրեմն ռեպտացիները փոքել հանել են մի ամբողջ ուրեմն հատված և դարձրել դա սեփական ուրեմն ազգ ստեղծելու այդպիսի մղումով, այո, սեփական պատմություն ստեղծելու կարողություն։ Շատ լավ, այդ հասկացա, բայց ուրեմն ինչ է ստացվում, որ անկախ նրանից, թե ինչ է գրված հինգը տակարանում, խորենացին ի վերջո իրականում չի հենվում հինգը տակարանի վրա, այս պատճառով նույնիսկ խմբագրում է նա այդ ցուցակները, այս մասը շատ կարևոր է, հայերի եւ եբրայեցիների զուգահեռները, այնտեղ անունները ավելացնում, որը հինգը տակարանում չկա, որտեղ այստեղ կան այդպիսի ուրեմն այսպես կոչված պատմաբաններ, որոնք խորենաց ասում են, խորենացին ուզում էր իր ազգը դարձնել բիբլիական ազգ, աստվածաշնչային ազգ, դրա համար արել է ուրեմն սա, բայց այստեղ պետք է ասել հակառակը, Խորենացին խոսում է, բողոքում է իր հայտնի Խորենացին ասում է, որ Բիբլիան դա որ յուրայիններին մի խոսքով Բիբլիան սխալ է արել, կամ եթե չասենք գողություն, սրիկայություն, եւ նա վերականգնում է ճշմարտությունը, այն ինչ չկա հինգ տակարանում, եւ որ Խորենացին նաեւ հերոս է սա անելով, այո, եւ նա փաստորեն հերքում է, վերականգնելով հերքում է եղածի անկատարությունը, փաստորեն
որպես անկատար հերքում այդ։ Սա շատ կարևոր հանգամանք է եղել, որովհետև 5 տակարանի վերած այն տվյալները, որոնք պատմական իսկապես դա որպես գզնապյուր, այնտեղ կան շատ հավաստի պատմական տվյալներ, այ դրանք է, որ համընկնում են խորենացու հետ, եւ դրանք այն կղզյակներն են, որոնք մենք տեսնում ենք, որ այս ժամանակագրության մեջ նաեւ տարածքի առումով, տեղի առումով, թե որտեղ են այդ դեպքերը կատարվել, ինչպես են կատարվել, դրանք երբ որ համատում ենք խորենացին 5 տակարանի հետ, այնտեղ որտեղ համընկնումները այդ շատ բացարձակ համընկնումներ են, մենք տեսնում ենք, որ դրանք այն պատմական ճշմարտություններն են, որը 5 տակարանը չէր կարող շրջանցել, չէր կարող դրամարկել, եւ սա է կարեւորը, ոչ թե խորենացին, խորենացին չի հետևել 5 տակարանին, հետևել է 5 տակարանին, այլ ինքը հետևել է իր ակտիվներին այս պարագայում, բողոքելով 5 տակարանի դեմ, այդ հայտնի իր ուրեմն տողերով, սա մեկ, որ կարևոր է, եւ երկրորդը, նա այս անունները հանելիս երբեք չի ասում, թե այդ ծերունդաբանության մեջ ամենայն դեպս չի ասում ով, երբ գնաց եւ ուր, սա չկա, եւ չի ասում ազգերի սկզբի մասին, եթե չկա, չէ այդպիսի բան, տալիս է զուտ ծերունդաբանություն, բայց այնտեղ ուրիշ բան է ասում, Սիմ լեռան մասին ասենք Տարոնում, ասում է, այսինքն նա հուշում է, որ այդ Սեմը կամ Սեմ, նա շատ հերո է նաև լինելուց այսպես կոչված Սեմական, ինչպես որ այսօր են հասկանում, Սեմի անունով Սեմական անուն են դրել, եւ կապ չունի նա այդ խառնածիների հետ, կապ չունի այդ նույն Սեմը, ոչ էլ քամ կոչվածը, ախր սա սարքեցին, չէ, քամը արաբներն են, չգիտեմ ովքեր են, աֆրիկացիներն են, աներողություն, քամ աֆրիկացիներն են, Սեմը Սեմականներն են, հավետն էլ ով գիտի, ամբողջ մնացյալ այն խարջակ, հիմա սպիտակամորդներն են այս պարագային, բայց սա էլ է կեղծ բաժանում, եւ այս, որ մտել է մարդկության գլխի մեջ այսպես, եւ ես այսօր անընդհատ տեսնում եմ այդ հեռուստացույցով, այդ ամերիկյան հաղորդումներում եւ այլն, սա արդեն այդպես տանել չի կարելի, սա սուտ է, կեղծ է, եւ պիտի սրա դեմ առնվի, ինչ որ հիմա փորձում ենք անել փաստորեն, արի մանրամասնի սա մի քիչ ժամանակը շատ 10 րոպե ունենք, արի նկատի ունեցիր, որ 10 րոպե ընթացքում պիտի ամբողջացնենք նյութը, լավ, հիմա մենք վերադառնանք մեր նյութին, այս թորգոմատուն, թորգոմայ, Թիլգարիմու եւ Թեգարամա տեղանուններին, ուրեմն այս քննությունը, այս հպանցիկ քննությունը ցույց է տալիս, որ իսկապես այդ տեղանունները իրար հետ կապ չունեն, եւ այն տեսակետը, որոնց հետևում էին նաեւ հայ պատմաբանները, թե իբր Հայաստանը հայացվել է արևմուտքից, եկել են Բալկանյան թերակղզու, անկախ նրանից, թե որ դարում, ուրեմն այդ պատմագիտության մեջ ընդունված այդ տեսակետը, թե Հայաստանը հայացվել է արևմուտքից, երբ որ հենվում են այս տեսակետի վրա, որ Թեգարամա, Թիլգարիմու եւ Թորգոմա, դրանք նույն տեղանուններն են, եւ հիմք են վերցնում, եթե դրանք նույնն են, ապա Թորգոմն էլ, Տուն Թորգոման, դա է, ուրեմն սա, ուրեմն հայերս տեղից են, ուրեմն մենք այսօր հստակեցինք, որ դա կապ չունի, եւ դա կապ չունի, եւ արեմուտքից խնդիր չկա, առավել եւս մենք տեսանք, որ այդ պատմական տվյալները, որը բերում է խորենացին եւ հնագիտական տվյալների դեմս Անիտասի, այդ Անիտայի արձանագրության, մենք տեսանք, որ իսկ իրականում տեղի է ունեցել հակառակ երևույթ, այսինքն Եփրատի աչակողմյան ափը, այդ 1-ից 4 հայքերը բնակեցվել են արևելքից, հայացվել են արևելքից, ընդ որում Արամը բերում է եւ ասում է կսովորեք հայերեն խոսել, սա շատ կարևոր, արևելյան ափից, արևելյան, այո, արևելյան կողմից, Հայաստանից, բուն Հայաստանից, այո, սա է կարևորը, ընդ որում էլի այդտեղ Ղափանցյանն է իհարկե ասել, որ նույն ուղղությունը, որ դա կարող էր տեղ ունենալ միայն արևելքից, իհարկե նկատի ունենալով Հայաստան պետությունը, որը տեղայնացվում էր այն ժամանակ, տեղայնացվում էր ասենք առաջին հայքում, բարձր հայքի շրջան, ուրեմն այսօրվա հաղորդման այդ ամփոփ բանը, հիմնական նյութը դա էր, որ հիմք չկա այդ երեք տեղանունները նույնացնել եւ դրանց վրա կառուցել տեսություն, եւ դրանց վրա կառուցված տեսությունը անհիմն է, հետեւաբար եւ սխալ տեսություն, այո, անհիմն է եւ սխալ տեսություն է,
Մեկ անգամ եւս դա ապացուցում է այս փաստերով։ Բազմաթիվ փաստերով է դա հերքում այդ անհիմնտեսությունը հայերի։ Այո, այսօր մենք քննեցինք այդ փաստերից միայն մեկը, իհարկե այդ փաստերը իսկապես բազմաթիվ են։ Եվ ասենք, երբ որ հայերը իրենց կոչում էին, ասենք, մեր հին մատենագիրները, երբ որ գրում են տուն թորգոմա, դա իսկապես դրա տակ հիմք կա, որովհետև հենց նույն շումերական արձանագրություններում, ակադական, հետագայում բաբելական, ասուրական եւ այլն այդ ոգին պահպանվում է։ Այսինքն, երկիրը կոչվում է Աստծո, այն գերագույն Աստծո անունը, որ այդ ժամանակ պաշտվում է մեծ հայքում։ Ասենք դրա վառ օրինակ, ասենք այդ օրինակը ես քեզ կարծեմ մի անգամ ասել եմ, այդ Հանիգալբա տարբերակը։ Մի անգամ էլ ասա, ոչինչ։ Մի անգամ էլ ասա։ Օրինակ, ասենք հայտնի է, որ հուրիական պետությունը ասորեստանցիների կողմից անվանում էր Հանիգալբա։ Անցած հավատման մեջ մենք նշեցինք, որ այդ Նիվանկը Հանի կարող է լինել, կարող է ի լինել կամ յա լինել։ Գալ, հանի, գալ նշանակում է մեծ եւ բատ նշանակում է տեր։ Այստեղ էլ այդ հանի գալբատ ընթերցում է որպես մի բար, մի տեղանուն, որը ոչ մի իմաստ չունի, դա պարզապես հանի գալբատ է։ Այդպես ասում են։ Այդպես ասում են, այո։ Իրականում հանին դա հայն է, եթե նին կարդում ենք իա, որ իրավունքը մենք բացարձակ ունենք, ստացվում է հայ, մեծ, տիրոջ, երկիր։ Այսինքն նրանք այդ տարածքին, որտեղ ապրում էին հուրինները, այսպես կոչված, հուրինները մեր նախնիները, որոնց փորձում են մեզնից օտարել դարձյալ, անվանել են իրենց գերագույն Աստծո անունով։ Եվ այդ պարագայում թորգոմը, եթե մենք ասում ենք, որ թորգոմը պետք է լինի իսկապես դիցանուն, որովհետև հայկը պիտի սերվեր իր գերագույն Աստծուց, իր հովանավոր Աստծուց, իր պահապան Աստծուց, հայերը լիիրավ իրավունք ունեին, որպեսզի այդպես կոչվեր։ Ինքան մի քանի փորձեր կան այդ թորգոմ, ասենք, նմանացնելու Տորքի հետ, որպես դիցանուն, էլի Տորքը դիցվի որպես դիցանուն, բայց դեռ այդ ասպարեզը, ասենք, դեռ, երբ որ մենք համատությունները շարունակում ենք, իսկապես գնում ենք եւ կազմենք։ Շատ սիրելի հարգարժան Ռոսում Հովիկ Ներսիսյանն էր, հա, իր հաուսներից մեկում անդրադարձել է, հիշում եմ տեսելի զուգ, հա, Տորքին թորգոմ զուգահեռ, այո։ Տորք որպես աստվածություն։ Հա, տորքը որպես աստվածություն։ Դրա վերաբերյալ աշխատանքներ կան շատ, որ այդ համատությունները բերում են, որ տորքը դա պիտի դիցանուն լինի, որովհետև դրա զգայանները կան խեթական արձանագրություններում, լուվիական, գերմանական եւ այլ եւ այլն, այդ լայն է տորք այդ դիցանունը։ Եվ շատ հնարավոր որ իսկապես այդպես է, ընդ որում ասենք տորքը ոչ թե դա բուն դիցանունն են, որոնք ոչ մեկը բուն դիցանուն չէ, այլ բոլորը մականուններ են։ Իրականում այն անունները, որոնք տրվում են աստվածներին, դրանք մականուններ են, եւ տորքը, թորգը պարզապես այդ մականուններից մեկն է։ Բացատրիր, ինչ է նշանակում մականունները։ Դե, մականունները աստվածներին տրվում էին անուններ ըստ նրանց այն հիմնական ֆունկցիաների, որոնք ընկալվում էին մարդկանց կողմից։ Այսինքն, օրինակ, ասենք հայ աստծուն գաղափարագիր սեպագրերով անվանում էին Էնկի, որը նշանակում է երկրի տիրակալ։ Այսինքն, ինքը այդ ամբողջ երկիր մոլորակը իր տիրապետության տակ էր, ինքը արարիչ աստված էր։ Եվ որպես արարիչ աստված, ասենք, ինքը կոչվում էր Նիդումուտ։ Նուդինմուտ, Նիդումուտ, Նուդիմուտ, որը էլի նշանակում է արարիչ աստված։ Ունի ուրիշ անուններ, ասենք, ակադական, հայտնի նաև, որ հայ աստվածը դա քաղցրահամ ջրերի ընդհանրապես համաշխարհային օվկիանոսի տիրակալն է։ Այդ առումով ինքը կոչվում է նաև Էա, այսինքն ջրի տուն, Ե նշանակում է գաղափարագիր, տուն Ա նշանակում է ջուր, Էա, ջրի տուն, որը հենց ակադերենում վանկագիր, դա կարդացել են, ընթերցել են վանկագիր, եւ նրա անունը ակադերենում հնչում էր Էա։ Այսինքն, երբ որ նայում ես տվյալ աստծո տարբեր ֆունկցիաները,
նրան վերաբերող տարբեր առարչական ակտերը դրան տրվել են մականուններ։ Այո, ըստ այդ ֆունկցիաների տրվել են տարբեր անվանումներ, տարբեր անուններ։ Բարի, այսքան ամլետ։ Նա շատ շնորհակալ եմ, որ տանգակին ժամանակից տարակին ժամանակ կորցրեցիր մեզ հետ։ Բայց կարծում եմ, որ հետաքրքիր էր հանդիսատեսի համար, հեռուստադիտողի համար։ Լսել եք ես, գիտաժողովի նյութերը ես կարծում եմ կհերարձակեմ, գոնե այն նյութերը, որոնք կարծում եմ, որ շատ կարևոր են, հիմնական նյութեր են, իսկ այս գիտաժողովը լինելու է բավականին կարևոր և վճռորոշ, որովհետև սա և առիթ կտա ունենալու որոշակի աղբյուրներ գիտաժողովի նյութերի վրա հենվելու համար, Հայոց պատմության քառահատոր ակադեմիական հրատարակությունում ներառնելու նպատակով, սա շատ կարևոր է, սա առանձին երկար պատմություն է, այդ իմաստով շատ վճռորոշ է, ու նաև շատ այլ իմաստներով, Աստծու կամքով ամեն ինչ կարգին կլինի, և ես կհերարձակեմ մի քանի հաղորդում, և ավստահաբար պարոն Մարտիրոսյան իզեկությունը կլինի դրանց մեջ։ Իսկ առայժմ, սիրելի համլետ, շնորհակալություն, Աստված հետ, ամենայն բարիք, մի երկու խոսք մեր հաջողություն ձեզ, առողջություն, այսքան ամենակարևոր։ Սիրելիներ, կհանդիպենք հաջորդ շաբաթ, Աստված բոլորիս հետ։